Վարչապետ Հովիկ Աբրահամյանը արդարադատության նախարարության աշխատակազմին է ներկայացրել նորանշանակ նախարար Հովհաննես Մանուկյանին։ Սիզավետի դպրոցի դասարանները համատեղվել են մեկ հարկի տակ, կոմպլեկտավորում է իրականացվել պայմանավորված աշակերտների քիչ թվով։ Ուկրաինայում գրանցվել են նոր բախումներ, Միացյալ Նահանգներն ու Ռուսաստանը հնչեցրել են նոր մեղադրանքներ միմյանց հասցեին։ Հայաստանի ֆուտզալի առաջնության հերթական տուրում Գյումրի թիմը հյուրընկալել է Հրազդանին և պարտության մատնել 15-5 հաշվով։ Ազդարար լրատվականն է ցայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում, բարև ձեզ։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը արդարադատության նախարարության աշխատակազմին է ներկայացրել նորանշանակ նախարար Հովհաննես Մանուկյանին։ Կառավարության ղեկավարը շնորհակալություն է հայտնել նախկին նախարար Հրայր Թովմասյանին համատեղ աշխատանքի համար և նշել, որ սկսած բարեփոխումները անպայման շարունակվելու են։ Վարչապետը շնորհավորել է Հովհաննես Մանուկյանին նոր պաշտոնում նշանակվելու առիթով և մաղթել արդյունավետ աշխատանք։ Միաժամանակ Հովիկ Աբրահամյանը շնորհավորել է Հայաստանի Հանրապետության գլխավոր հարկատիր կատարող Միրան Պողոսյանին և հարկատիր ծառայության բոլոր աշխատակիցներին, դատական ակտերի հարկատիր կատարման աշխատողի օրվա արդիվ և մաղթել արդյունավետ և վերնավոր աշխատանք։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը արդարադատության նախարարության աշխատակազմին է ներկայացնում նորանշանակ նախարար Հովհաննես Մանուկյանին։ Արդեն նախկին նախարար Հրայր Թովմասյանից վարչապետ շնորհակալ է երկար տարիների համատեղ աշխատանքի համար։ Թովմասյանը հանգիստ է, նորանշանակ նախարարն իր ընկերն է և ի վիճակի կլինի լուծելու ոլորտի խնդիրները։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ բոլոր աշխատակիցներին այս 3.5 տարվա ընթացքում միասին աշխատելու համար, երբեմն շատ ուշադ ուշ գնալու համար, երբեմն գիշեր անցկացնելու, այդ ամբողջի համար շնորհակալություն։ Նաև շնորհակալություն Հանրապետության նախագահին և վարչապետին այս տարիների աշխատանքի համար։ Հաշվի առնելով նորանշանակ նախարարի փորձառությունը և մասնագիտական գիտելիքները, կառավարության ղեկավարը նկատեց, որ նորանշանակ նախարարը ամբողջությամբ կներդրնի իր հմտությունները ոլորտում եղած խնդիրները լուծելու համար։ Իր փորձը, իր գիտելիքները համոզված են, որ կներդնի պարոն Մանուկյանը, որպեսզի արտարության նախարարությունը իր արշավ նախարարության արշավ դրած բոլոր խնդիրներին տա լուծում։ Համակարգի արշավ բոլոր խնդիրներ են կանգնած, արտարության նախարարությունը արևելյան ավակներից է կառավարության, և կարծում եմ, որ մենք շարունակելու ենք այն բոլոր լավ ավանդույթները, որոնք եղել են։ Համակարգը ունի լավ կադրեր, ես կարծում եմ, որ այդ լավ կադրերին մենք հետ այս ու ևս օգտագործենք, և ամեն ինչ կանենք, որպեսզի և կառավարության առջև և ձեր առջև ծերված խնդիրները մենք փայլումս իրականացնենք։ Նախկին նախարար Հրայր Թովմասյանը վարչապետի ներկայությամբ առաջարկությամբ հանդես եկավ, եթե դատական մարմինների ներկայացուցիչները պաշտոնի են անցնում երթում տալով, գործադիրում նշանակվող նախարարներն էլ նոր պաշտոնի անցնելիս թող ինչ-որ սիմվոլ ընտրեն իրենց համար։ Սահմանադրության խնդիր է, պետք է ինչ-որ այն ինչ-որ հիմա է կատարում, այս առողակարգին այսպես ոգի տալ այդ երթումը և ունենալ ինչ-որ մի սիմվոլ, որը մի նախարարից մյուսը կփոխանցվի և հաջորդականությունը կապահովի, ասում եմ առաջիկայում կարողությունը։ Առանց բանգարի բայց։ Հրայր Թովմասյանը նախարարության միջանցքում արտահայտողների հետ հանդիպմանը տեղեկացրեց, որ իր որոշումն է եղել արդարադատության նախարարի պաշտոնը թողնելը։ Ասում է, երիտասարդ է և մտադրություն ունի այլ աշխատանքի անցնել։ Ես դեռ 43 տարեկան եմ, կենսաթոշակի չեմ անցնելու, բնականաբար աշխատելու եմ։ Որտեղ կտեսնեք, այս պահին ասենք ասել, որ գիտեմ, թե վաղը որտեղ եմ գնալու աշխատանքի, ոչ, և կան աշխատանքի առաջարկություններ ձեզ հայտնի և անհայտ տարբեր ոլորտներից, տարբեր տեղերից, բայց երևի առնվազն մեկ շաբաթ անհրաժեշտ է, որպեսզի մի հատ էլ վերագնահատել և որոշել, թե ինչով ենք զբաղում։ Սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունում վարչապետին էին սպասում նորանշանակ նախարար Գաբրիել Ղազարյանը և արդեն նախկին նախարար Յուրի Վարդանյանը։ Ներկայացնելով նորանշանակ նախարարին, կառավարության ղեկավարը նշել է, որ նախարարությունում իրականացվող բարեփոխումները կշարունակվեն։ Մեզ համար սպորտը մեծ ոլորտ է մեզ համար, և մենք ցանկանում ենք ունենալ հաջողություններ, և որ վարչապետ ամեն ինչ անելու եմ, սատարելու եմ, որպիսի կարողանական ծրագրերը, որ դրվի ձեր առջև, փորձեք իրականացնել։ Գաբրիել Ղազարյանը ընդգծել է, որ լավ գիտի ոլորտի խնդիրները, ճանաչում է նախարարության աշխատակազմի անդամներին և պատրաստ է աշխատել բոլորի հետ։ Այն աշխատանքները, այն ծրագրերը, որը կատարում էր նախարարությունը, մենք մեր ուժով պետք է աշխատենք, ես իմ կողմից միանշանակ ամբողջ ուժով պետք է կատարեմ այդ դրված ծրագրերը։
Վարչապետը շնորհակալություն է հայտնել նախկին նախարար Յուրի Վարդանյանին համատեղ աշխատանքի համար, նշելով, որ լեգենդար մարզիկի ներուժը գիտելիքներն ու փորձը հետագայում ևս կծառայեն ոլորտի զարգացմանը։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանի ուղեկցությամբ մայիսի 4-ին այցելել է Արարատի մարզի Վերին Արտաշատ և Նորաշեն համայնքներ, որտեղ ունեցած հանդիպումների ժամանակ հայտարարել է, որ կառավարությունը գյուղացիներին կոնկրետ ծրագրերով է օգնելու։ Վարչապետը հանդիպել է համայնքների գյուղացիական տնտեսությունների ներկայացուցիչներին, ծանոթացել նրանց հուզող խնդիրներին և պատասխանել հետաքրքրող տարբեր հարցերի։ Վարչապետի պաշտոնում Հովիկ Աբրահամյանի առաջին այցելությունը հարազատ Արարատի մարզ գյուղացիների հետ հանդիպելու նպատակով է։ Վերին Արտաշատ և Նորաշեն համայնքների բնակիչները դարդ ու ցավն են ներկայացնում կառավարության ղեկավարին, ոռոգման ջրի խնդրից մինչև ճանապարհի հիմնանորոգում ու ամբուլատորիայի կառուցում։ Եթե հնարավոր կլինի մեր գյուղի տարածքի վերաբերյալ օգտատար քուրվա հիմնականում դրել կորուստներով, մեծ շատ մեծ կորուստներով։ Մի խոսքով ջրի կորուստը գնում, հաշվի առնելով որ ցակավաճուր տարի է, ասարի բարոյն խնդրում եք ուղղակի, եթե հնարավորություն կլինի մեր ծրագիր մտցնենք, էլի։ Գյուղատնտեսության զարգացումը կառավարության գերակա ուղղությունն է լինելու։ Հովիկ Աբրահամյանը վստահեցնում է, քաղաքական կամքն առկա է։ Մենք գյուղացու կողքին կանգնելու ենք հստակ ծրագրերով, գործով եւ մեզ համար գերակա ուղղություն է, որպեսզի մենք գյուղատնտեսությունը զարգացնենք։ Եվ ես հասկանում եմ, որ դա իհարկե մեծ ռեսուրսներ ֆինանսական պահանջում, բայց որ հստակ քաղաքական կամք ենք դրսևորելու եւ գնալու ենք այդ քայլին, դա փաստ է։ Խոստում եւ իրականացում կառավարության գործելաոճը վարչապետի խոսքով այս տրամաբանությամբ է լինելու։ Կառավարությունն արդեն ամբողջությամբ ձևավորվել է, նախարարներին հանձնարարվել լինել մարզերում ու տեղում հասկանալ ինչ խնդիրներ կան։ Մեզ համար լինելու օրակարգ, որ ամեն ինչը պետք է ժամանակի ընթացքում իրականացնենք, հստակ խոստում ու իրականացում։ Գյուղացիներին Հովիկ Աբրահամյանը տեղեկացրել է, որ կառավարությունը ամբողջությամբ փոխհատուցելու է ցրտահարությունից տուժած տնտեսությունների հողի հարկը, կիսով չափ ոռոգման ջրի վարձը։ Իրականացվում են նաև վարկերի տոկոսադրույքների մարման ժամկետների երկարաձգման ու գյուղացում պարարտանյութով ու դիզվառելիքով սուբսիդավորելու աշխատանքներ։ Վարչապետը խոստացել է հանձնարարել կառավարությանը վերամշակողների հետ քննարկել խաղողի մթերման գնի բարձրացման հարցը։ Սիզավետի դպրոցի դասարանները համատեղվել են մեկ հարկի տակ, կոմպլեկտավորում է իրականացվել պայմանավորված աշակերտների քիչ թվով։ Ներկայում երկրորդ դասարանը միացված է 4-րդի, 5-րդ դասարանը 6-րդի, 8-րդ դասարանը 9-րդի հետ։ Ուսումնական նյութի յուրացման մասին ըստ մասնագետների և պատասխանատուների այս պարագայում խոսելն ավելորդ է։ Ես ընդեղ թելադրում եմ, կարդում եմ տեքստը, ընդեղ ինձ հարց են տալիս։ Ինչ անեմ, չպատասխանեմ այդ երեխայի հարցին, 5-րդ դասարանի երեխա է։ 5-րդ դասարանը կարելի 4-րդ դասարան անվանել։ Հարց է տալիս. Սա ինչպես պետք է գրենք, Ինգեր Հակոբյան, որ չասեմ, սխալ պետք է գրի։ Չէ, այդպես սխալ պետք է սովորի։ Թելադրությունը թողնում եմ կիսատ, ասում եմ ընդեղ գնաց թելադրության կեսը։ Անթադ, այսպես։ Սիզավետի դպրոցի հայոց եկեղեցու պատմություն առարկայի ուսուցչուհին է ներկայացնում և զարմանում է, թե ոնց կարելի է միանգամից մի քանի դասարանի մեկ դասարան հատկացնել առարկայի ուսումնասիրին, ավելին մի բան էլ յուրացման համար։ Այստեղ կոմպլեկտ դասարաններ շատ կան 2-րդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ, 8-րդ դասարանն էլ միացված է 9-րդի հետ։ Երբ մեկտեղվում են իրարից տարբեր տարիքային և ուժային հնարավորություններ ունեցող աշակերտները, 45 րոպեում հնարավոր չի լինում նրանց և դասը բացատրել և հարցում կատարել, հետո էլ գնահատել։ Դասերը ծավալուն, ես ունեմ լրացուցիչ նյութեր, կոնկրետ հայոց եկեղեցու պատմությանը վերաբերվում, չէ՞։ Ես չեմ հարցնում, դասի, ամեն դասից հետո համարյա լրացուցիչ նյութ կա, ասում եմ տանը կարտացեք։ Բացի դրանից ուսուցչի ձեռնարկի մեջ ունեմ նյութեր, որ լրացուցիչ պետք է հաղորդեմ, չէ՞, աշակերտին, չեմ հասցնում։ Հարմարվել են, բայց շատ դժվարությամբ, ուսուցիչները միշտ էլ դժգոհում են։ Ինչ ամբողջ դասաժամը պարապես մի դասարանի հետ, ինչ 45 րոպեն պարապես երկու դասարանի աշակերտների հետ, շատ դժվար է, բայց այդ ուրիշ թեմա է։ Ուրիշ թեմա է, թե ոչ Շիրակի մարզպետ Արոնում չգիտեն, բայց որ թեմա է, վստահ են։ Կրթության բաժնի պատասխանատուն ասում է, օրենքը թույլ է տալիս դասարանների կոմպլեկտավորում։ Համայնքներ ունենք, որ դպրոցում 40 կոմպլեկտ դասարաններ գործում, այսինքն առաջի, երկրորդ, 4-րդ իրար մի դասարաններ, կամ 5-6-7 մի դասարաններ։ Դա կախված է երեխեքի քանակից և դպրոցի ֆինանսավորումից։ Կոնկրետ
օրենքը թույլ է տալիս։ Պատասխանատուն չի ժխտում, որ նման կերպով դասապրոցեսի կազմակերպումը բացասական ազդեցություն ունի և աշակերտի, և մանկավարժի վրա, սակայն այլ տարբերակ հիմա դպրոցները չունեն։ Դա նաև ազդում մասնագիտական որակի վրա, ժամերը քիչ են լինում, ֆիզիկայի ժամ կազմում է 4-5 ժամ, քիմիան 5-6 ժամ, նույնը կենսաբու բոլոր առարկաները, այսինքն առանձին մասնագետ է դպրոցներում մենք չենք կարող ապահովել, որովհետև 4 ժամի համար ոչ մեկ չի գնալ լեռնային կողմ աշխատի։ Ստեված հարակից առարկաներին պարապում, որը և կարգի խախտում է լինում ու իրավունքն են պարբելու։ Քանի դեռ պատկերն այսպիսին է, մեկ ուսուցչի սեղանին մեկ դասաժամի ընթացքում կդրվի ոչ թե մեկ, այլ երկու և երեք դասամատյան։ Միանգամից մի քանի դասարանի սակավաթիվ աշակերտներ կամ գիտելիք կստանան, կամ կհամարեն, որ ստացել են, հետո էլ պետությունը նույն մանկավարժից կպահանջի բանի մաս կրթված և գիտելիքներով զինված ապագա քաղաքացի առանց հաշվի առնելու, ժամանակին մանկավարժին չի վճարել վերջինս էլ գործազուրկ չդառնալու և ընտանիքը սովիչ մատնելու մտավախությամբ համաձայնել է ուսումնական գործընթացն անցկացնել այնպես, ինչպես ցանկացել է ղեկավար այրը, վտանգելով և նրանց, և երկրի ապագան։ Արմենու Հիմինասյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։ Մայիսի 5-ը հաշմանդամների իրավունքների համար պայքարի միջազգային օրն է։ Ունիսոն կազմակերպության նախագահ Արմեն Ալավերդյանը և հանրային կապերի ղեկավար Մարիաննա Չալիկյանը լրագրողներին այս առիթով փոխանցել են, որ Հայաստանում նույնպես հաշմանդամություն ունեցող անձինք բազմաթիվ խնդիրների են բախվում։ Դրանց ցանկում աշխատանք գտնելը առաջնահերթ է դառնում։ Արմեն Ալավերդյանը անդրադարձել է անմրցունակ անձանց աշխատանքի տեղավորելիս գործատուին աշխատավարձի մասնակի փոխհատուցման կարգին։ Նրա խոսքով երկու տարվա ընթացքում քաղաքացին աշխատանքային հմտություններ է ձեռք բերում և մրցունակ է դառնում։ Ունիսոնը պատրաստվում է դրա վերաբերյալ մշտադիտարկում անցկացնել։ Հաջորդ թեմաների մասին։ Այսի 9-ին Գյումրիում հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 69-րդ տարեդարձին նվիրված տոնական շքերթ է անցկացվելու։ Մասնակցելու են ռուսական 102-րդ ռազմաբազայի և Գյումրիում տեղակայված հայկական զորամասերի ներկայացուցիչները։ Նախապատրաստական աշխատանքները արդեն մեկնարկել են։ Բոլոր այս աշխատանքներն իրականացվում են մայիսի 9-ին կայանալիք շքերթի համար։ Գյումրիում առաջին անգամ են նման մեծածավալ զորահանդես լինելու։ Վարդանանց հրապարակում համատեղ ներկայանալու են ռուսական 102-րդ ռազմաբազան և հայկական մի քանի զորամասեր։ Կազմակերպիչներն ասում են, մշակված նախնական ծրագիրը որոշակի փոփոխությունների է ենթարկվել։ Նախնական կար, որ մասնակցում էր ցուցաբերելու նաև Շիրակի մարզային պրկերական վարչությունը, իր տրանսպորտ և տեխնիկայի անցումը համապատասխան ուղություններով ենք տանում։ Ամենը մեկ կողման ենք անցկացնելու Շահումյան փողոցով, գալիս է անցնում է կենտրոնական հրապարակով և բարձրանում ենք Համբարձումյան փողոցով նորից հաղթանակի փողոցը։ Այսինքն ամբողջ քաղաքով այդ տեխնիկան շարժվելու է, դուրս է գալու 102 բազայով, այդպես ուրեմն Օզանյան փողոցով գալիս է Տերյան փողոց, Տերյան փողոցով Շահումյան փողոց և հետո հաղթանակի փողոցով նորից հետ է վերադառնում նույն ճանապարհով։ Հաշվի առնելով Վարդանանց հրապարակի չափերն ու դրատակով անցնող Գյումրի գետակի գոյության փաստը, պատասխանատուները նախապես մտածել են զորահանդեսի անցկացման համար այլ վայր ընտրել։ Լրիվ վերականգնեցինք Օզանյան փողոցը, ուրեմն այդ եզրերով, ընտանուր փոսանուրակումներով, այսօր շատ լավ է նաև վերականգնվում Մայր Հայաստանի լիճը։ Սկզբից պլանավորել էինք, որ անենք Մայր Հայաստանում, այսինքն Օզանյան փողոցում։ Հաղթանակի օրվա շքերթի կազմակերպման և անցկացման հսկողությունն
Ասնում է պաշտպանության նախարարությունը։ Տոնական միջոցառմանը ներկա կգտնվեն բարձրաստիճան զինվորականներ ու պաշտոնյաներ։ Վարդանանց հրապարակում կտեղադրվի մոտ 100 նստարան քյուրերի ու վետերանների համար։ Հրապարակում կկառուցվեն պատնեշներ, արդեն ներկվում ու կարգի են բերվում շատրվանները։ Տոնական շունչ է հաղորդվում ոչ միայն հրապարակին, այլև ամբողջ քաղաքին։ Ամբողջ ճանապարհահատվածը, որտեղից անցնել է զորքը եւ տեխնիկան, փոսալացումները կատարվում, կարգի է բերվում, մակրվում է։ Քաղաքապետարանը հիմնականում զբաղվում է կազմակերպչական աշխատանքներով, այսինքն հարավիրատոմսեր, փոքր ծախսեր է լինելու քաղաքապետարանի կողմից, մեծ ծախսեր չի նախատեսվում, այդ օրվա կապակցությամբ մնացածը արվում է զինվորականների կողմից։ Պատասխանատուները շտապում են նաև հիշեցնել, որ մայիսի 9-ին կփակվեն որոշ ճանապարհահատվածներ, հստացված աշխատանքներ տարածքում կիրականացնեն Բարային ոստիկանության աշխատակիցները։ Կազմակերպիչները խոստանում են, որ հաղթանակի օրվան նվիրված շքերթը հաղթական էլ անցնելու է։ Նազել Եղբակյան, Արթուր Մարգարյան, Ազդարաշ։ Պատերազմը շարունակվում է տեղեկատվական քողի տակ։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը վերլուծաբանների ֆորումների ընթացքում արձանագրել է 3 հիմնական վտանգներ, որոնց շուրջ պետք է նոր մեխանիզմներ ստեղծվեն։ Տեղեկատվական պատերազմից զատ որպես մարտահրավեր են նշվում նաև գունավոր հեղափոխությունները։ Չնայած ՀԱՊԿ-ը չի զբաղվում գաղափարախոսությամբ և տեղեկատվությամբ, բայց դա համարում է նաև իր գործառույթներից մեկը։ Հայաստանը պատերազմից դուրս չի եկել նորամանկ վերլուծական կենտրոնի փորձագետ Սերգեյ Սարգսյանի կարծիքով Հայաստանը ունի մի քանի մարտահրավերներ, որոնք խարխլել ոչ միայն Հայաստանի, այլ նաև տարածաշրջանի անվտանգությունը։ Առաջին հերթին դա Լեռնային Ղարաբաղում հրադադար կնքած, բայց շփման գծում շարունակվող հրաձգություններով խնդիրն է, երկրորդը Իրանի շուրջ այս պահին սառած, բայց առաջիկան պայթյունը վտանգ իրավիճակը, և երրորդը հակահայկական թուրքական քաղաքականությունը։ Թուրքիայի հավակնոտ քաղաքականությունը եւ ագրեսիայի աճը տարածաշրջանում նկատելի է։ Մասնավորապես անհանգստացնող է այն փաստը, որ վարչապետ Էրդողանը սկսել է ոչ պաշտոնական բանակ ստեղծել, որը կարելի է անվանել քեմալական բանակի իրավահաջորդ, եւ Էրդողանն ունի նույն նպատակներ, ինչ քեմալական Թուրքիան։ Այս իրավիճակում փորձագետները կարևորում են ՀԱՊԿ-ի դերի ու պրակտիկ գործունեության ակտիվացումը Հարավային Կովկասում։ Ըստ փորձագետների, ՀԱՊԿ-ը այժմ գնում է վերաձևավորման ուղղությամբ, փոխվում է որոշումների կայացման գործընթացը, ինչը նպաստում է անվտանգության պահպանմանը եւ արագարձագանքմանը։ Մինչև 2010-ը ՀԱՊԿ-ում որոշումները կայացվում էին կոնսենսուսի մեթոդով, այժմ այդ ձևը փոխվել է, մասնակից երկիրը, եթե դեմ է, կարող է ձեռք մնալու ոչինչ չանել, մյուս երկրները կարող են աջակցել ռազմական առումով։ Սա արագացնում ու ավելի արդյունավետ է դարձնում ՀԱՊԿ-ի գործնական աջակցությունը։ ՀԱՊԿ-ի մարտահրավերները այժմ ըստ ՀԱՊԿ վերլուծական ասոցիացիայի համակարգող Իգոր Պանարինի տեղեկատվական պատերազմներն են։ ՀԱՊԿ-ը վերլուծաբանների ֆորումների ընթացքում արձանագրել է 3 հիմնական վտանգներ, որոնց շուրջ պետք է նոր մեխանիզմներ ստեղծվեն։ Չնայած ՀԱՊԿ-ը չի զբաղվում գաղափարախոսությամբ ու տեղեկատվությամբ, սակայն դա համարում է նաև իր գործառույթներից մեկը։ Այժմ մենք ստեղծել ենք ՀԱՊԿ համալսարանական լիգա, որի մեջ մտնում են անդամ երկրների առաջատար համալսարաններ։ Դրա նպատակն է ապագա տնտեսագետներին, քաղաքագետներին ներկայացնել ու բացատրել իրավիճակը, նաև նրա համար, որպեսզի երիտասարդները չենթարկվեն տեղեկատվական էքսպանսիայի։ Մենք փորձել ենք այսօր գտնել լուծումներ, բարձրացնել այն խնդիրներն ու հարցերը, որոնք կարող են առաջանալ հավաքական ինքնապաշտպանություն իրականացնելիս։ Փորձագետներից մեկն էլ հավելեց, որ այժմ Ռուսաստանը փոխել է իր քաղաքականությունը, չկան դաշնակիցներ միայն ռազմատեխնիկական կամ ասենք տնտեսական ուղղություններով, կամ միասին բոլոր ուղություններով կամ առանձին։ Էստոնիայում մեկնարկել են երկրի նորագույն պատմության մեջ խոշորագույն գարնանային փոթորիկ անվանումով զորավարժությունները, որոնց կմասնակցի ՆԱՏՕ-ի անդամ երկրների մոտ 6000 զինծառայող։ Ինչպես նշում է Վզգլյադը, Էստոնիայի պաշտպանական ուժերի գլխավոր շտաբին հղումով զորավարժությունները կտևեն մայիսի 5-ից 23-ը։ Աղբյուրը ընդգծում է, որ այս տարի գարնանային փոթորկին կմասնակցեն ՆԱՏՕ-ի տաշնակից պետություններից ռեկորդային թվով զորամիավորումներ։ Զորավարժությունները կանցկացվեն ռուսական սահմանի մոտ Էստոնիայի հարավային և հարավարևելյան հատվածներում։ Գարնանային փոթորիկ ամենամյա զորավարժությունները այս տարի անցկացվում են 12-րդ անգամ։ Դրանց ավարտից հետո ամերիկացի դեսանտայինները Էստոնիայում կմնան առնվազն մինչև տարեվերջ։ Բախումների նոր ալիք Ուկրաինայում, Վաշինգտոնն ու Մոսկվան մեղադրում են միմյանց։ Այսօր Օդեսայում սկո օր է հայտարարվել, բնակիչները հրաժեշտ են տալիս արմիությունների տանը տեղի ունեցած ողբերգության զոհերին։ Ըստ վերջին տվյալ
Բումբարնկված հրդեհից ու բախումներից զոհվել է 46 մարդ, 200-ը վիրավորվել է։ Ականատեսների վկայության միլիցիայի աշխատակիցները չեն կանխել բախումներն ու սպանությունները, ինչն առաջացրել է Ուկրաինայի իշխանության վրդովմունքը։ Հանրապետության ներքին գործերի նախարարությունը իրավապահների գործողությունների քննչական հետաքննություն է սկսել։ Օդեսայի ոստիկանությունը չափազանց, նույնիսկ հանցավոր վատ է աշխատել։ Քաղաքային վարչության ողջ ղեկավար անձնակազմը ազատվել է պաշտոնից։ Նրանց գործունեության առնչությամբ ներկայումս հետաքննություն է տարվում։ Օրենքի առջև պատասխան են տալու նաև ոստիկանության շարքային աշխատակիցները։ Ուժայիների սկսած ռազմական գործողությունները շարունակվում են Հանրապետության հարավարևելքում, մարտեր են ընդնանում Սլավյանսկում, Կոնստանտինովկայում, Լուգանսկում։ Դոնեցկի քաղաքապետն էլ հոժարական դաշնանացման կողմնակիցներին է հանձնել լիազորություններն ու շենքի բանալիները։ Կիևն ու Մոսկվան դարձյալ միմյանց են մեղադրում Ուկրաինայի հարավարևելյան շրջանում տեղի ունեցող իրադարձությունների համար։ Ռուսաստանի հանրային պալատի ներկայացուցիչները պատրաստվում են հայց ներկայացնել մարդու իրավունքների եվրոպական դատարան պահանջելով Պաշտպանության ենթարկել Ուկրաինայի իշխանություններին Օդեսայում տեղի ունեցած ողբերգության համար։ Այդ ողբերգությունից մեկ օր առաջ էլ Ուկրաինայի իշխանություններն էին Ռուսաստանի դեմ բողոք ներկայացրել մի հետ։ Ուկրաինայում ԱՄՆ դեսպանը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները ապացույցներ չունի, որ Ռուսաստանը մասնակցել է Օդեսայի ողբերգական իրադարձություններին։ Դա իհարկե չի խանգարել, որ արևմուտքը Մոսկվային նորից սպառնա նոր պատժամիջոցներով։ Ամերիկյան Սենատն էլ օրենք է պատրաստում, որը Վաշինգտոնին թույլ կտա ռազմական օգնություն ցուցաբերել Կիևին։ Սիրիայի կառավարության և ապստամբների միջև համաձայնություն է ձեռք բերվել, որով ընդդիմադիր զինյալները պետք է 48 ժամվա ընթացքում լքեն Հոմս քաղաքը։ Ըստ ընդդիմության, այս համաձայնությամբ վճռվում է շուրջ 2250 զինյալների քաղաքացիական անձանց և վիրավորների ճակատագիրը։ Զինյալները կուղևորվեն Հոմս նահանգում ապստամբներին պատկանող երկու այլ շրջաններ։ Ըստ նույն համաձայնության ազատ կարձակվեն նաև Լիբանանի և Իրանի շուրջ 70 քաղաքացիներ, որոնց ընդդիմադիր իսլամական ճակատ պատանդարել էր Հալեպում։ Հիտեպ նշեմ, որ Հալեպը ինտենսիվ կրակի տակ է, հայաշատ թաղամասերի ռմբակոծության հետևանքով բազմաթիվ հայեր վիրավորվել են։ Հալեպը երկկողմանի ինտենսիվ կրակի տակ է, քաղաքի հայաշատ թաղամասերի ռմբակոծության պատճառով բազմաթիվ հայեր վիրավորվել են։ Փողոցային մարտերը, սակայն, բացահայտ առավելություն չեն տալիս ոչ սիրական բանակին, ոչ էլ զինյալներին։ Այդ պատճառով բանակը կիրառում է ռազմական ավիացիա։ Պասիվ ռազմական գործողությունների հետևանքով ամենաշատը տուժում է խաղաղ բնակչությունը։ Դակավին մեծաթիվ բանակ զորանոցներ են դուրս եկած չեն։ Մենք այսօր շատ քիչ ուժ և զորք կտեսնենք, անոր համար միշտ սուրյական գողմը պաշտպանողական ռազմավարական քաղաքականությունն է, որ որդեգրած է։ Քաղաքացիական պատերազմի պայմաններում այս ամառ Սիրիայի իշխանությունը ծրագրել է անցկացնել նախագահական ընտրություն։ Սիրիայի սահմանադրական խորհուրդը հաստատել է միայն 3 անձանց թեկնածու, այդ թվում նախագահ Բաշար Ասադի։ Հայ համայնքը Սիրիայում կրվող զինյալներին չի դիտում որպես ընդդիմություն և առավել ևս այլ ընտրանք Ասադի կառավարությանը։ Քիտնալով և ջանչնալով ներկայիշխանությունը և ընդհանուր նստվածքը այդտեղ, կգարձեմ, որ այո ընդրությունները կգայանան։ BBC-ի թուրքական ծառայությունը այցելել է Լաթակիայում ապաստանած քեսաբահայերին, որոնք որպես ականատեսներ ներկայացրել են Թուրքիայի մասնակցությունը քեսաբի դեմ գործողությանը։ Ականատեսներից մեկը պատմել է, թե ինչպես են թուրք զինվորները կանգնել ահաբեկիչների կողքին։ Թուրքական սահմանից արձակվել են հեռակառավարվող հրթիռներ, ահաբեկիչները նման զինատեսակների չեն տիրապետում։ Կանադացի և պորտուգալացի կինոգործիչները ֆիլմ են նկարահանում հայերի ցեղասպանության մասին։ 53 րոպե տևողությամբ ֆիլմը պատրաստ կլինի հաջորդ տարի ապրիլին։ Ավելի ստույգ ապրիլի 24-ին նախորդող և հաջորդող օրերին այն կհայտնվի կանադական և ամերիկյան հեռուստաալիքների ներում։ Այս տեսախցիկը ազգերի ցեղասպանության մասին գիտի գրեթե ամեն ինչ, հայոց ցեղասպանության մասին մի քիչ ավելի։ 13 տարի վավերացնում է այն ամեն ինչ, խոսում են իր առջև, կանգնած կամ նստած։ Երբեմն մենք լալիս ենք նկարահանումների ժամանակ, երևի տեսախցիկս նույնպես հենց այդ պատճառով էլ կարողանում է փոխանցել այդքան զգացմունքային կադրեր։ Բոլորը պետք է տեսնեն ու լսեն ցեղասպանության մասին։ Ստեղծագործական այս խմբի պատմությունը սկսվեց 10 տարի առաջ, երբ ծագումով հայ, բայց կանադաբնակ ֆրանսախոս ռադիոհաղորդավար Պատրիկ Մասբուրյանը եկավ Հայաստան օպերատոր Ալբերտո Ֆայուի հետ ցեղասպանության վերապրածների պատմությունները նկարահանելու։ Նույնիսկ 100 տարի անց, այն ինչ կատարվել է 1915-ին, շարունակում է մնալ մարդկության ողբերգությունը, իսկ ավելի սարսափելի է փաստը, որ այդ մասին չգիտեն շատերը։ Կանադայում, օրինակ, շատ շատերը չգիտեն, ովքեր են հայերը և ինչ պատճառով են զրկվել 1.5 միլիոն իրենց ազգանվակիցների։ Հայերի ցեղասպանության մասին վավերագրության նկարահանումները Պատրիկ Մասբուրյանի նոր նախագծով ու Իվ Բեռնարի ղեկավարությամբ մեկնարկեց այս տարի։ Նկարահանումները սկսել
նախ Թուրքիայում, հետո տեղափոխվեցին Հայաստան։ Այս վավերագրության մեջ մենք ուզում ենք, որ երկու կողմերն էլ խոսեն, ցեղասպանությունից 100 տարի է անցել, ուզում ենք հասկանալ նոր սերնդի պահանջները, թե թուրք և թե հայ մասնակիցներին, որոնք էլ հենց ֆիլմի հերոսներն են, մենք հողում ենք նույն երեք հարցերը, և ֆիլմը հենց այդպես էլ մատուցվելու է։ Ֆիլմում չկան դերասաններ, բոլորը իրական հերոսներ են, երիտասարդներ։ Հարցերը, որոնք հողում են նրանց, ցեղասպանության արձագանքն ու այն ընդունելու պահանջները հասկանալն է։ Ֆորմատ այլ կլինի Վաշինգտոնում ու Նյու Յորքում, որտեղ խումբը գնալու է Հայաստանից հետո։ Միացյալ Նահանգներում մենք փորձելու ենք հասկանալ ցեղասպանության բառը չարտասանելու նրանց քաղաքականությունը, դրա համար մենք կխոսենք սենատի անդամների հետ։ Պորտուգալացի Ինես Ֆարոն նախագծի լրագրողն է ու սցենարիստը։ Նրա հարցերի շնորհիվ են մասնակիցները անկեղծանում, երբեմն նաև բարկանում ու հրաժարվում նկարահանումից։ Մեզ համար անտանելի դժվար էր Թուրքիայում։ Ատելը, եթե հայերը խոսում են իրենց ազգային դժբախտության մասին, թուրքերի մեծ մասը առհասարակ նախընտրում են լռել։ Ասես ոչինչ էլ չի եղել։ Վավերաֆիլմի անունը դեռ որոշված չէ։ Ռեժիսորը Իվ Բեռնարը ամենայն հավանականությամբ մրցույթ կհայտարարի այն անվանելու համար։ Նախագծի բյուջեն 1 միլիոն եվրոյից ավելի է։ 53 րոպե տևողությամբ ֆիլմը ֆրանսերեն ու անգլերեն լեզուներով, եվրոպական, կանադական և ամերիկյան հեռուստալիքների եթերում կհայտնվի հաջորդ տարի՝ ապրիլի 24-ին նախորդող ու հաջորդող օրերին։ Ադրբեջանական բանակում հերթական միջադեպն է տեղի ունեցել, ինչպես տեղեկացնում է ապագործակալությունը, միջադեպը գրանցվել է այսօր։ Զինծառայող Քյամրան Ռասուլովը, խախտելով զենքի օգտագործման անվտանգության կանոնները, կրակել է իր ոտքին, ընդանում է նախաքննություն։ Հայաստանի ֆուտզալի առաջնության հերթական տուրում Գյումրի հյուրընկալել է Հրազդանին և պարտության մատնել 15-5 հաշվով։ Իր ցուցադրած խաղով աչքի է ընկել Գյումրի թիմի առաջատար համարվող Արմեն Ղազարյանը։ Այս անգամ նա 8 գնդակ է անցկացրել մրցակցի դարպասը։ Ընդամենը 5 տուր առաջ Գյումրին ակտիվ պայքար էր մղում չեմպիոնական ոսկե մեդալների համար և մոտ էր միավորների քանակով Վանաձորի Թալ Գրիգին հավասարվելուն։ Նույնիսկ մեր ֆուտզալիստները կարողացան պարտության մատնել առաջատարին։ Սակայն հետագայում չպլանավորված միավորներ կորցնելով ու զիջելով հետնապահ Հրազդանին տեղափոխվեցին երրորդ հորիզոնական։ Եթե առաջնության նախաշեմին բոլոր նախադրյալները կար ամենաբարձր տեղերի համար պայքարելու, ապա առաջնության ավարտից 2 տուր առաջ պարզ է դարձել, որ ամենահավանական տեղը նորից մնալու է երրորդը։ Հայաստանի առաջնությունների պատմության տասկում գյումրեցիները 3 անգամ դարձել են բրոնզե մրցանակակիր ու մեծ է հավանականությունը, որ պատմությունը կրկնվի նաև այս անգամ, թեև Հրազդանի հետ խաղը ցույց տվեց, որ մեր թիմն ունի խաղային մեծ ներուժ։ Խաղի սկզնամասում ալով առավելություն կարողացավ մինչև խաղի ավարտը իր ձեռքը պահել այդ առավելությունը։ Ստեղծում էին բազմաթիվ գոլային պահեր, բայց առանձին պահեր կար, որ չարաշահում էին անհատական խաղը, որի արդյունքում ավելի արդյունավետ կարող էին եզրափակել բոլոր գրոները։ Առջևում մնացել է 3 տուր, կաշխատենք այդ 3 տուրում էլ նույնպես լավ հանդես գալ, որպեսզի կարողանանք առաջնության ավարտը գոնե կարողանանք երկրորդ տեղը գրավել։ Հաշվետու խաղում իրեն լավագույն կողմերով դրսևորեց Հայաստանի ազգային հավաքականի անդամ Արմեն Ղազարյանը։ Նա 8 անգամ մրցակցին ստիպեց խաղը վերսկսելու դաշտի կենտրոնից։ Ուրախալի է, որ ընթացիկ մրցաշրջանում արդյունավետ խաղ է դրսևորում երիտասարդ ֆուտզալիստ Վահան Հակոբյանը։ Նա դարձավ պոկերի հեղինակ։ Գյումրեցիներն անընդհատ գրոհում էին, հրազդանցիները պաշտպանվում։ Միաժամանակ պարզ դարձավ նաև, որ առաջատար Թալ Գրիգն ու Երևանի Պոլիտեխնիկը խաղացել են ոչ ոքի։ Իսկ դա նշանակում է, որ մայրաքաղաքացիները հավաքելով 26 միավոր ամբողջ 6 միավորով առաջ են անցել գյումրեցիներից և բոլոր նախադրյալները կան, որ թիմը պատվո արտակի երկրորդ աստիճանին կանգնի։ Մրցանակային երյակը եզրափակում է Գյումրին հավաքած 22 միավորով։ Սամվել Աղանյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարաշ։ Սա էր մեր թողարկման վերջին լուրը, մնացեք բարով, կհանդիպենք։